Քաղաքի։ Եվ այսօր այդ պատգամը իրականացվել է, եւ բարեգործական համերգի ողջ հասույթը դրամադրվելու է Գյումրու գեղագիտական ազգային կենտրոնին։ Սիրելի բարեկամներ, ինչ դիտին Ռուսաստանին բեմարտակ հրավիրելը ողջունի համար բեմ ենք հրավիրում Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ դիկին Ազմիկ Կիրակոսյանին։ Ասելու իմ սրտի խոսքը, որը ձեր սրտի խոսքն է։ Երեկ Գյումրու կինոթատրոն հոկտեմբերում դիտեցինք մի ֆիլմ «Վանա ծովու արշալույսը»։ Չգիտեմ ձեզանից կան մարդիկ ներկան, եթե ոչ, ուրեմն ես ուղղակի շատ ափսոսանք եմ ապրում, որ բոլորը չդիտեցիք այդ ֆիլմը։ Ֆիլմը մի ուներ հետաքրքիր մի լեյտմոտիվ, հիմնական խորագիրը կավոտն էր, և Վանեցին արտագաղթում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և խաղաղ օվկիանոսի փոթորկոտ պղտոր ջրերը երբեմն նրան տանում են վանալիչ, նրահանդարտ ալյակները և վանալիչի կենտրոնում գտնվող ախտամարավանքը։ Նա մանկանում է հիշում անիմորը, հիշում գաղտի ճանապարհները, և իր աչքին ու հոգու մեջ միշտ վանալիճը այդպես էր հեռանում է կյանքից, թորանը կտագելով, իդեմ թորը գիտիտ իր են կտագել է մեծ հարստություն։ Երբ բաց է անում թուղթը կտագի, տեսնում է, որ դետեմ մեծ պապը գրել է, «Մանչս, քեզի կկտագեմ իմ հոգու խրովքը»։ Անպայման գնաս վանալիչ, անպայման ախտամարավանքում վարես մոմել ինձ համար իմ հոգու համար, իսկ իմ մարմնի մոխիրը անպայման կլցնես վանալիչ»։ Սա կտակ է ոչ միայն Կարապետ Ֆարարջանի, կամ կտակ է մեկի, մեկ հայու, այս կտակ է ամբողջ հայ ժողովրդի հոգու պարունակության։ Եվ եթե կարոտից տրտված մարդը անցնում է հայոց սահմանը առանց գիտելու, որ դա սահմանն է, որ իրավունքն անցնելու, ուր գնում է թռչուն, այնտեղ գնում է և իր հոգին, և զարմանում է, որ սահմանապանները կանգնեցնում են, թե ուր ես գնում, ասում է, ես գնում եմ իմ հայրենիքը, իմ տունը, իմ փակած ժանգոտված կողբեկը բանալու։ Սա այն ճանապարհն է, որը ոչ միայն էստեղից ստանում է երկիր, այն ճանապարհն է, որ դրսից բերում է երկիր։ Եվ հայոց հողը ունի այնպիսի կարոտի տանկություն, ունի այնպիսի տրոպ սրտի, որ չի կարող հայու համար չտրոպել որտեղ էլ որ լինի։ Իհարկե, սա մի ամբողջ ազգի ճակատագիր, ես ասեցի։ Սրա մեջ կան մասունքներ, որոնք այնքան նման չեն այդ մեծությանը, բայց այդ մասունքները գումարելին և նրանց ամբողջ շարքը տալիս է հայոց կարոտը։ Այսօր մենք կարոտի երեկոյի ենք եղել։ Այդ կարոտը երբեմն արտահայտվում է գիշտ գրելով, հոր համբուրելով, հեռու տեղ հայոց ծիրանին հայոց հողը լցնելով, կամ արտահայտվում է բանաստեղծական խոսքով կամ նամակով, երբեմն այն արտահայտվում է երգով։ Այսօր մենք եկել ենք ականջվում լինելու, մինչև մեր հողկու խորքը զգալու, մի երգչուհու կարոտի երգը, որը և կտակ է մայրական, և հոգու հաղորդում է, և նաև ինչու չէ, մեզ է նրա քաղցը թավշրախ ձայնը կիսելն է։ Եվ ես սիրով, անչափ սիրով, ուզում եմ իմ խոսքից հետո բեմահարտակ հրավիրել նրան, որը 40 տարի առաջ առաջնեկներից մեկն էր, որ Լենինականի ժողովրդական նվագարանների համույթը, որին ոսկեզօծեց, որին ընկեց հենց ինքը Խաչատուր Ավետիսյանը, և որի անունով կոչվում է այս հրաշալի համույթը, ինքը առաջնեկներից մեկն էր, որ հայոց երկը, Գյումրվա երկը, հայի երկը, հանեց, տարածեց այլուր, իսկ հիմա էլ հեռավոր ապերից
բերել է իր հայրենի քաղաքը։ Ուրեմն անչափ ջերմագին, ողջունենք մեր սիրելի Ռուսանային եւ հրավիրենք մեր հրաշալի ծանոթներին։ Ջիվան Խաչատրյանի, գյումրեցիները, երգում է Ռուսաննա Պողոսյանը։
հավասարեմ աջուր համարը, Խաչատուր Ավետիսյան, Կապույտ Թրչուն։